Պարոն Սարգսյան, ինչու վարչության մեջ 3 հոգի ընդամենը կողմ քվեարկեց, որպեսզի դուք ընդգրկվեք պատգամավորական ցուցակում, որ բարեվարքությանը չէիք համապատասխանում, ինչ խնդիր կար։ Դուք չգիտեմ ինչին կամ ում եք հղում տալիս։ Ես, որպեսզի բամբասանքներին չանդրադառնամ, ասեմ, թե ինչ է տեղի ունենում հիմա Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում։ Ուրեմն Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իշխանության գալուց հետո առաջի անգամ պատրաստվում է հերթական ազգային ժողովի ընտրություններին։ Հիշում եք, որ 21 թվականին ունեցել ենք արտահերթ ընտրություններ վարչապետի հրաժարականից հետո, երբ հապճեպ կազմվել է ցուցակ եւ ցուցակը կազմվել է վարչության որոշմամբ, այսինքն վարչությունն է որոշել, թե ով պետք է լինի ցուցակում եւ ով որ համարը պետք է լինի ցուցակում։ Այժմ մեր համար նոր իրավիճակ է ստեղծվել կուսակցությունում, երբ մենք հապճեպ չենք որոշելու ցուցակը եւ կուսակցությունը ի դեմս վարչության նախագահի տարածել է հայտարարություն, որ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են առաջադրվել, կարող են առաջադրվել նոյեմբերի 1-ից 30-ը, եւ վարչությունը պետք է հաստատի թեկնածուների առաջադրվելը դեկտեմբերի 1-ից 31 ընկած ժամանակահատվածում, որից հետո հաստատված ցուցակը արդեն կդնի քվեարկության ամբողջ կուսակցության մեջ համագումարում, որտեղ 1000-ից ավել կուսակցականներ կքվեարկեն, եւ որ թեկնածուն, որ շատ ձայն հավաքի, կզբաղեցնի առաջի համարը, նրանից պակասը երկրորդ, եւ այդպես կձևավորվի, քանի հոգի կմասնակցի, մոտ 300 կամ 370 հոգի հայտ են ներկայացրել այս պահին։ Մոտավորապես կարծում ենք, որ 300-ից 350 հոգի կլինի թեկնածու, եւ պատվիրակները, այսինքն ամբողջ կուսակցության պատվիրակները 1100 մոտավորապես թվով կորոշեն, թե ով որ համարը պետք է լինի։ Նաև այս փուլում վարչությունը, տեսեք, մամուլում պատվերով, ըստ իս պատվերով, իբրև սլիվ, բայց դա պատվեր էր բացահայտ հրապարակում, որը նաև տարածվեց այլ լրատվական կայքերով։ Ես սրա մասին նաև կուսակցությունում բարձրացրել։ Իրականությունը եղել է հետևյալը, որ կուսակցությունը ինչ հրավիրել է ոնց որ մյուս թեկնածուներին, եւ կարճ քննարկման արդյունքում հաջորդ օրը ինձ տեղեկացրել են, որ վարչությունը որոշել է մերժել իմ առաջադրումը։ Հիմա այս պահին, կներեք, այս պահին ես ունեմ երկու հրապարակին, հեսա կանդրադառնամ ձեզ, չէ, ոչ միայն այս պատվերին, ես բոլոր պատվերներին կանդրադառնամ, ես հիմա չեմ ուզում բանավեճի մտնեմ, ձեզ կանդրադառնամ։ Հիմա ուրեմն ես ունեմ երկու ճանապարհ, առաջին՝ գնալ տուն եւ չլինել հաջորդ ցուցակում, եւ երկրորդ՝ բողոքարկել վարչության որոշումը, իրացնելով իմ կուսակցականի իրավունքները, քանի որ մեր կուսակցության կանոնադրությամբ բոլորդ գիտեք, որ կուսակցության անդամը իրավունք ունի բողոքարկելու կուսակցության մարմինների որոշումները։ Ես ընտրել եմ երկրորդ ճանապարհը, ես բողոքարկելու եմ վարչության որոշումը, ոչ, խնդրում եմ մի ընդհատեք, դա ընդհակառակը, սա անում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ իմ գաղափարակից ընկեր Նիկոլ Փաշինյանի նաև համար, կարող է դա բարձր հնչի, բայց ես այդպես եմ ցանկանում արտահայտվել, որովհետև ես դեռևս 2006 թվականից եմ ճանաչում Նիկոլ Փաշինյանին եւ տարբեր ակցիաների մասնակցել եմ, սկսած 2006 թվականից, երբ 14 տարեկան էի, 2007 թվականի իմպիչմենտի դաշինքի բոլոր երթերին եւ հանրահավաքներին եմ մասնակցել։ Հետո միասին մեր պայքարը շարունակել ենք 2008 թվականին արդեն Հայ ազգային կոնգրեսի շրջանակներում, 2014 թվականից եղել եմ Քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական միավորման անդամ։ Միասին աշխատել ենք եւ գրել ենք առաջին կանոնադրությունը, եղել եմ աշխատանքային խմբում, երբ մենք ձևավորում էինք կուսակցության առաջին կանոնադրությունը։ 2015 թվականին եղել եմ Քաղաքացիական պայմանագիր, կներեք, ավարտեմ, կներեք, ավարտեմ, ձեր հարցերին պատասխանեմ։ Ես 2015 թվականին եղել եմ կուսակցության հիմնադիր անդամ, դրանից հետո 2017 թվականին մասնակցել եմ թե խորհրդարանական, թե հետագայում նաև Երևանի ավագանու ընտրություններին, եղել եմ Նիկոլ Փաշինյանի շտաբում, մշտապես նրա կողքին, ու ինձ միշտ մշտապես առաջ է մղել այն գաղափարը, որ մենք պետք է պայքարենք մեր ժողովրդի շահերը պաշտպանելու համար, երկրում հավասարություն եւ իրավահավասարություն եւ արդարություն հաստատելու համար։ Հիմա եկել եմ, հիմա որ միասին խոսում եք, ես չեմ կարող ելույթ անել։ Կլինի, ես լսեմ, ես խոսամ, ձեր հարցին պատասխանեմ, որովհետև ձեր հարցերի պատասխանները ես հիմա կարող եմ հնչեցնել կամ կարող եմ ասել բաներ, որից հետո նոր հարցեր ծնվեն։ Հիմա ես զբաղվել եմ օրենսդրական գործունեությամբ վերջին 6 տարիների ընթացքում։ Հիմա պետք է ըստ իս, նաև ըստ վարչության որոշման, կուսակցության համագումարը պետք է որոշի, թե ով որ համարը պետք է լինի ցուցակում։ Ես ցանկանում եմ, որպեսզի վարչությունը ինձ հնարավորություն տա, որպեսզի ես առաջադրվեմ, ոչ թե ֆիքսվի իմ տեղը ընտրական ցուցակում, այլ ես հնարավորություն ունենամ ներկայացվելու կուսակցության անդամներին եւ կուսակցության անդամները որոշեն, ես կլինեմ անցողիկ տեղում, օրինակ, մինչեւ 50-ը կամ 70-ը, թե կլինեմ, օրինակ, 353-րդ համարը եւ ուղղակի չեմ լինի ազգային ժողովում։ Ես ոչ թե ցանկանում եմ ունենալ անցողիկ տեղ, ես ցանկանում եմ իրացնել իմ իրավունքը որպես հիմնադիր կուսակցական եւ ունենալ ներկայանալու հնարավորություն։ Եւ արդեն իմ գործունեությունը վերլուծելով մեր կուսակցականները կորոշեն։ Այս պահին վարչությունն է մերժել, որը ես վստահ եմ, որ եթե համագումարը ընտրի, ես կունենամ անցողիկ տեղ եւ կլինեմ առաջի առնվազն 50 համարների մեջ։ Բարեվարքությանը չէիք համապատասխանում, պարոն Սարգսյան։ Չի քննարկվել նման հարց։ Ասում են, որ քրեական ենթամշակույթի հետ Ես արդեն պատասխանեցի, որ ես իրացնելու եմ, ես իրացնելու եմ, ցանկանում եմ իրացնել իմ իրավունքը որպես կուսակցականի եւ նաեւ ունենալ առաջադրվելու իրավունք, նաեւ կարծում եմ, որ առաջիկայում այսօր կամ վաղը կամ մոտ օրերս վարչությունը ինձ կհրավիրի, որպեսզի քննի իմ բողոքը եւ բավարարի բողոքս կամ մերժի։ Դուք ունեք հարցի պատասխանը, ինչու ձեզ մերժեցին։ Ասեմ։ Ունեք ձեր հարցի։ Ունեմ այդ հարցի պատասխանը։ Ես իմ գործունեությամբ չակերտների մեջ ցավացրել եմ որոշ մարդկանց, ովքեր այսօր, դեռևս չեմ ցանկանում անուններ տալ, ովքեր այս պահին Ձեզ որտեղից է տեղեկատվությունը։ Այդ նույն մարդն ասե, ում պատվերով գրել եք հոդվածը։ Մարդ կարաք, դուք կարգի ձեզ հրավիրեք, դուք ինչ ա նշանակում, այսինքն դուք ինչի հետ կապված եք ինձ հարց տալ, ի՞նչն ա իրականությունը։ Ասեք ով ա, տեսեք, արգելվում է փակ նիստից, արգելվում է փակ նիստից արտահոսք ապահովել, ուր մնաց նաև պատվեր տալ, բայց դա արտահոսք չի, դա պատվեր ա, որի հետևից կգնանք։ Հիմա անդրադառնանք մյուս հարցին։ Հիմա հաջորդ հարցին անդրադառնամ։ Ես հանդես եմ եկել մի շարք օրենսդրական նախագծերով եւ որոշ առաջարկներ եմ արել կառավարությանը, տասնյակ առաջարկներ եմ արել, որոնք ընդունվել են, եւ նաեւ 5 օրենսդրական նախագծերի հեղինակ եմ։ Ամենախնդրահարույց օրենքի նախագիծը նաեւ, որի պատճառով վարչության անդամներից մի քանիսը կամ մեկի գլխավորությամբ որոշել են մերժել իմ առաջադրվելու իրավունքը, կայանում է հետեւյալում։ Ես օրենքի նախագիծ եմ հեղինակել եւ սկզբնական շրջանում դրան դեմ ա եղել ֆինանսների նախարարությունը, պետական եկամուտների կոմիտեն։ Խոսքը վերաբերվում է օնլայն կազինոների հարկերը կրկնապատկելուն։ Օրենքը ընդունվեց շատ բուռն քննարկումների արդյունքում, քննարկումներից մեկի արդյունքում, որը տևել է 2 ժամ, ես երկար ելույթ եմ ունեցել եւ բերել եմ բոլոր հիմնավորումները, թե ինչու պետք է մենք բարձրացնենք բուքմեյքերական ընկերությունների հարկերը, որոնք վերջում ձևակերպեցինք կրկնակի տուրքի տեսքով, օրենքի նախագիծը ընդունվեց։ Այս պահի դրությամբ ապրիլից մինչև այս պահը 10 միլիարդ, շուրջ 10 միլիարդ ավել գումար է մուտքագրվել պետական բյուջե։ Ասեմ, այո, հենց այդ նախագիծը, այո։ Հիմա թույլ կտաք շարունակեմ։ Հիմա ըստ այս նախագծի տրամաբանությամբ մեկ տարվա ընթացքում 13 միլիարդ դրամ կամ մոտավորապես 33 միլիոն դոլար, կներեք, ավել գումար է մուտքագրվելու պետական բյուջե։ Հաջորդը ասեմ։ Հիմա հաջորդ Հիմա ասեմ, ըստ այդ օրենքի նախագծի, ըստ այդ օրենքի նախագծի սահմանված է, որ հունվարի 1-ից եթե չունենանք խաղային օպերատոր, պետք է 3 անգամ բարձրանան հարկերը։ Այսինքն, եւ առաջիկայում մենք տեսնում ենք, որ խաղային օպերատոր չենք ունենալու, արդյունքում հունվարի 1-ից մեկ տարվա ընթացքում պետական բյուջե մուտքագրվելու մոտավորապես 70 միլիոն դոլար հավելյալ գումար։ Հիմա մենք պետք է հասկանանք, կներեք, ասեմ, հիմա մենք, ասեք, շատ լավ, հիմա կլսեք ինձ։ Հիմա այդ գումարները, որոնք մուտքագրվել են պետական բյուջե, նախկինում դրանք գնացել են այդ մարդկանց գրպանները, ովքեր որ այդ խոշոր ընկերությունների սեփականատերերն են եւ միլիարդատերեր են։ Այդ գումարներից, այո, իհարկե ունեն։ Իհարկե ունեն, եւ այդ գումարները, հիմա երբ որ ժամանակ եկա կասեմ։ Իհարկե ոչ։ Չի կարող նման բան լինել։ Ես, կներեք, կարող եք լսել իմ հարցը։ Եթե ավել 70 միլիոն դոլար այս ընկերությունները գումար են տալու պետությանը, որից մի մասը արդեն տվել են, ինչ է ստացվում, որ իրանք ունեն խնդիր լրջագույնս ի դեմս պատգամավոր Սարգսյան Հայկի, ով բարձրացնում է այն հարցերը, որոնք որ մեր հանրությանը հուզում են, որովհետև այսօր խաղամոլությունը, թմրամոլությունը եւ քրեական բարքերը ամենաշատն են ցավացնում եւ հուզում մեր հանրությանը։ Ես այդ հարցերը ըստ իս եւ ըստ նաեւ պատմության, եթե դուք նայեք վերջին գործունեություն ազգային ժողովի, միակ պատգամավորն եմ եղել, ով այս հարցերը բարձրացրել է եւ պայքարելով հասել եմ արդյունքին՝ ի շահ մեր պետության, վտանգելով նաեւ իմ սեփական կյանքը, քանի որ մարդիկ, ովքեր միլիարդներով այն ժամանակ դնում են գումար իրենց գրպանները, ստիպված պետք է կտրեն եւ տան պետությանը, որպեսզի այդ գումարները ծառայեն մեր ժողովրդին։ Հիմա ստացվում է, որ ես մեծ օգուտ բերելով իմ պետությանը հայտնվել եմ թիրախային իրավիճակում եւ վարչության որոշ անդամներ մեղմ ասած չեն գնահատում իմ գործունեությունը։ Վարչությունը ինչ ձև, մի րոպե, Հերմինե ջան, հարց եմ տալիս։ Մեծ մասը փաստորեն սրա համար։ Մեծ մասը չի քվեարկել ձեր։ Ես քվեարկության արդյունքները, ես խնդրում մի վիճեք, բոլորիդ հարցերին կպատասխանեմ։ Ես վարչության անդամներից ով ինչպես է քվեարկել, կարող եմ ենթադրել, բայց չգիտեմ, քանի որ դա ինձ չեն ասել։ Կարող է այնտեղ ներկա եք եղել, դուք հրապարակ օրաթերթը ներկա լինում վարչության նիստերին։ Այսինքն դուք ինչպես գիտեք, որ երեք հոգի դեմ եք, կողմ եք քվեարկել, ով է ասել։ Դե ով է ասել, եւ մինչեւ չասեք ով է ասել, ես չեմ շարունակի ձեր հարցերին պատասխանել։ Բնականաբար մեծ մասը դեմ է քվեարկել, ես բայց չեմ կարող ասել ով է դեմ քվեարկել, ով կողմ։ Ցանկանում որպեսզի եւս մեկ անգամ իմ բողոքը վարչությունը թույլ տա իրացնեմ ես իմ որպես կուսակցական իմ իրավունքը, որովհետեւ ունեմ սահմանափակ իրավունքներ, որոնք այո, կանոնադրության մեջ բացեք 21-րդ հոդվածը սահմանում է կուսակցական անդամի իրավունքները։ Առաջիկայում կխոսենք։ Ինչ հիմնավորում է վարչությունը ձեզ ներկայացրել։ Ինձ որևէ հիմնավորում չի ներկայացվել։ Ինձ բանավոր խոսքում վարչության անդամներից մեկը իմ ընկերներից փոխանցել է, որ վարչությունը մերժել է իմ դիմումը։ Դա պաշտոնական է ձեզ ասվել, թե ինչ որ ներքին կարգով ձեր ընկերը ձեզ ասել է, որ Չէ, պաշտոնապես կուսակցության վարչությունը որոշել է, որ տվյալ վարչության անդամը պետք է ինձ փոխանցի վարչության դիրքորոշումը, նա փոխանցել է հետև ոչ, ոչ, բանավոր հանդիպման ժամանակ։ Ինչպես է վարչությունը այդ չգրանցվող թեկնածուներին ինչպես է Հենց դա, տեսեք, հենց նաև խնդիրներից մեկը դա է, որ բազմաթիվ հարցեր դեռևս որոշված չեն։ Հենց առաջին հարցը չափորոշիչների հարցն է, թե ինչ չափորոշիչով պետք է կուսակցականը հավակնի, այսինքն որ չափորոշիչներն են, որ ինքը պետք է բավարարի, որպեսզի հնարավորություն ունենա առաջադրվելու, դա սահմանված չէ, եւ նաև ես, օրինակ, չափորոշիչներով կարա չափորոշիչներ այս պահին սահմանված չեն եւ որևէ մեկը չգիտի, որ ես եթե նեղված լինեի, ես չէի բողոքարկի, ես կգնայի մեր տուն։ Բայց քանի որ ես չեմ ցանկանում դավաճանել իմ սկզբունքները եւ այն ժողովրդին, որը մեզ բերել է իշխանության, ես ուզում նշել, որ 2018 թվականի ապրիլի 22-ին, 23-ին եւ 100 հազարավոր մարդիկ դուրս եկան փողոց, ես գտնվում էի կալանքի մեջ եւ ինձ սպառնում էր մինչեւ 8 տարվա ազատազրկում, եւ եթե ժողովուրդը դուրս չգար պայքարի, ես դեռևս կգտնվեի անազատության մեջ։ Այսինքն ես իրավունք չունեմ դավաճանելու իմ ժողովրդին, ես պետք է պայքարեմ, որպեսզի այն արատավոր երևույթները, որոնք ես նշել եմ, առաջինը խաղամոլությունը, ինչպես է ծնվել այս միտքը։ Հազարավոր քաղաքացիներ ինձ դիմել են, ասել են Հայաստանում խաղամոլության այս աստիճանն է, մարդիկ ինքնասպանություններ են անում, իրենց տներն են կորցնում, պետք է կանխել։ Ես երեք առաջարկ եմ արել մեր գործընկերներին։ Առաջին, փակել ընդհանրապես բոլոր օնլայն կազինոները եւ ընդհանրապես կազինոները Հայաստանում, ինչպես աշխարհի մի շարք երկրներում է, օրինակ Պարսկաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշ նահանգներում, եւ մի շարք այլ տարբեր երկրներում, արաբական երկրներում, Էմիրատներում, Քուվեյթում, մյուս երկրներում։ Երկրորդ առաջարկը, որ ես արել եմ, որը առաջիկայում փորձելու եմ նաեւ առաջ տանել, վերաբերվում է նրան իմ երկրորդ առաջարկին, որը գալիս էր ասելու, որ պետք է պետականացնել բոլոր կազինոները եւ օնլայն շահումով խաղերը, ինչպես աշխարհի բազմաթիվ երկրներում, դրանք պետական, օրինակ Չինաստանում, Սինգապուրում, նաև Ադրբեջանում, Թուրքիայում դրանք կազմակերպվում են պետության կողմից։ Եվ երրորդը, ես ինձ տեսնում եմ ազգային ժողովում, ես որևէ ամբիցիա չունեմ այլ պաշտոն զբաղեցնելու եւ չեմ ունեցել։ Այսինքն քաղաքական Քաղաքապետի ապագա, ասում ենք, քաղաքապետի հետ կապված երես հավակնություն Չկա նման, չկա նման հավակնություն, չի կարող նման հավակնողներից մեկը, օրինակ, ինչպես ձեր բառով ասեմ, Տիգրան Ավինյանն է, որը Տիգրան Ավինյանը չի մասնակցել այդ նիստին եւ դեմ չի եղել։ Տիգրան Ավինյանը իմ ընկերն է եւ նաեւ բանավոր խոսքում ասել է, որ ցավում է այդ որոշման համար, եթե ինքը տեղում լիներ, կքվեարկեր կողմ։ Սա ուզում եմ ասել, որպեսզի այդ Տիգրան Ավինյանի հետ կապված բոլոր քննարկումները փակենք, նա իմ ընկերն է, նա սատարում է ինձ, ես սատարում եմ իրեն, համարում եմ Հայաստանի Երևանի լավագույն քաղաքապետերից մեկը, եթե ոչ ամենալավը։ Ունեք Ալեն Սիմոնյանի հետ։ Առաջիկայում կխոսենք դրանց մասին։ Ձեր ընկերն է։ Առաջիկայում կխոսենք։ Ոչ։ Իսկ ինչ հարցեր են տալիս։ Դուք բողոքարկել եք վարչությանը, չէ՞, այդպիսի Այո։ Ինչ ակնկալիք ունեք, որ այդ Ակնկալիք ունեմ, որ վարչությունը ինձ կլսի։ Իր ընդունած որոշումը պիտի չեղարկի։ Կարծում եմ, որ պիտի վարչությունը նոր որոշում կայացնի։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Իսկ ինչ հարցեր են տվել վարչությունում։ Առաջիկայում կքննարկենք, եթե կարիքը լինի։ Շնորհակալ եմ բոլոր հարցերի համար։